Հաղթանակ զբոսայգու միջտոնակը միջոցառման մեկնարկը ֆինանսների նախարար Գագիկ Խաչատրյանը լրագրողներին վստահեցրեց, որ այս օրերին օգնել է բանակին, թե ինչպես, ինչ չափով, նա չցանկացավ ասել, նշելով, թե դա հրապարակման ենթակա չէ։ Իմ որդիները միշտ առաջնագծում են, հիմա էլ ընտեղ են և լուրջ ծրագրեր են իրականացնում, որի մասին ցավոք չեմ կարող ասել, եթե կարողանամ ասել, դուք ուղղակի կզարմանաք։